diploma tău, pe de camnață. Aici n-aș o și vrea camnața diploma. Dați-te roveți. Es como ve. Բարայի ոստիկանության երկրորդ գումարտակի առաջին վաշտի հրամանատար Յուրի Կովալյան։ Հիմա այսօր ժամը 12:30-ի սահմաններում Արմավիրի մարզի Արաքս գյուղից դեպի Արմավիր տածող ճանապարհի 5-րդ կիլոմետրի հատվածում Mercedes մարմիքի ավտոմեքենան բախվել է ՎԱԶ 2106 մարմիքի ավտոմեքենային։ Բախման հետևանքով Mercedes-ի վարորդը եւ ուղևորը մահացել են, մեկ ուղևորը դեռ